ծիրավիկներ։ Այս քարերի տակի սամատուր է։ Լույս աղբյուր պարբերաբար եկել եմ։ Հատուկ ես ջրի համար իրականում։ Այս ջուրը։ Ինքը գալիս է այդ քարերի միջից, ավելի հստակ կփորձեմ հիմա հարցնել մարդկանցից, կարող են ինչ-որ ինֆորմացիա ունենան։ Ինչով է օգտակար աղբյուրի ջուրը ի տարբերություն այն ջրի, ինչը մենք ենք խմում մեր ծորակներից։ Գալիս հեսա կհարցնեմ իրանից։ Հա։ Բարև ձեզ։ Կարող եմ իմանալ, լույս աղբյուրի ջուրը ինքը որտեղից է գալիս։ Ինչ ջուր է։ Այդ լույս աղբյուրի ջուրը, ուրմալ ջուր, այդ լույս աղբյուրի ջուրը ասես գալիս է գետնի տակով սարերից։ Հա։ Սարերից է գալիս։ Ինքն իրան է գալիս, թե մարդիկ են անցկացրել։ Չէ, չէ, չէ։ Սարերից գալիս է, տեսա բանա եղե, ամբարի տակով, քանի հատ աղբյուրներ է գալիս։ Հա։ Ու գալիս է տրբաներով, միացրած է ու գնում է ժողովրդին։ Իսկ ինչ է հետակապված, որ ասում են բուժիչ ջուր է ինքը։ Ինքը շատ բուժիչ ջուր է, ասես շատ։ Ամեն ինչով, սարի տակի է ու վանքի տակի ջուր է։ Շնորհակալություն։ Տեսեք, ջուրը ինքը հզոր փոխանցիչ է ինֆորմացիայի։ Ինֆորմացիան ինքը լավ վերցնում է։ Այն ջուրը, որը մենք խմում ենք, բացի նա, որ ինքը հավելումներ ունի, քլոր է ավելացվում, որը սովետի ժամանակ իրականում, գիտեմ, որովհետև մեր տատիկներ էt ամեն ինչը տիրապետում էր էt ամեն ինչին, ղեկավարում էր էt process-ներին, ինչպես են ջրին ինչ քանակությամբ քլոր լցնեն, ավելացնեն, ոնց ու չափերը չէր գերազանցվում։ Հիմա ինֆորմացիան հետեւյալն է, որ ավելի շատ են քլոր ավելացնում ջրին։ Բայց ինչև է, հույս ունեմ, որ դա ամենը թույլատրելի, տանելի սահմանում է ամեն դեպքում մարդու օրգանիզմի համար։ Բայց դա էլ մի կողմը, ջուրը անցնում է բազում խողովակների միջով, այդ խողովակների հատուկ ստրուկտուրալ հիշողությունն է վերցնում իրանց իր վրա։ Ու երբ որ ծորակից մենք բացում ենք ու առանց գիտակցելու խմում ենք դա, այդ ջուրը մեզ համար ծառավը գուցե հագեցնում է, բայց կենարար չի, կենարար։ Դրա համար առնվազն մենք ջուրը պետք է լցնենք բաժակի մեջ, հայացքով նայենք նրա, մինչև սենց խորքն անցնենք այդ բաժակի, ծրագիր տանք նրան, մտադրանք անենք ու դա անենք լավ տրամադրությամբ, ոչ թե վատ։ Ու արդեն այդ ջրի ծրագիրը որոշակյորեն կփոխվի, նոր կարող ենք ընդունել ներս։ Բայց այն մարդիկ, ովքեր օրգանիզմը մաքրով ծրագրեր են անում, չիստկաներ են անում, դետոքս, այդ ժամանակ շատ կարևոր է խմել աղբյուրի ջուր։ Ջուր, որը մաքուր է, այդպես եմ ասում, ու երբ որ իրան մենք ընդունում ենք ներս, կում-կում զգալով, երբ որ իրան ընդունում ենք ներս, ինքը վերցնում է մեր օրգանիզմի թույները, շլակերը և իր հետ հանում է դուրս, մեզի հետ, քրտնատրտադրության հետ, ինքը ակտիվ վերցնում է շլակերը։ Հակառակ դեպքում այն ջուրը, որ արդեն իր մեջ ունի այլ ինֆորմացիա, հավելյալ նյութեր, այդպես լավ չի աշխատում, ոնց որ աղբյուրի ջուրը։ Այդ ուղղակի նկատի ունեցեք, ու երբ որ քաղաքից դուրս եք գնում, վերցրեք ձեզ հետ։ Հիմա կարող եմ ցույց տալ իմ պաշարը, ինչ եմ տանում իմ հետ։ Լավ ցույց չտա։